Հարցերի պատասխան, Նիկոլ Փաշինյան, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ասալ են և հիմա, հարցը այսպիսին է, ինչու եք ասում, որ Ասալայի տղաների կատարած Նեմեսիս գործողությունը, դա սխալ գործողությունը, բացատրեմ ինչ։ Ամբողջ այս ժողովրդի համար Ասալայի տղաները հանդիսանում են հերոսներ, բայց ինձ համար նրանք հանդիսանում են միամիտ հերոսներ, ինչի համար։ Քանի որ նրանք այդ Օսմանյան կայսրության պարագլուխներին, որոնք կատարեցին հայոց ցեղասպանությունը, պետք է կենթանի բռնեին մութ և սառը տեղ պահելով նրանց նկուղներում, տանջանքների միջոցով փորձեին ամբողջ ճշմարտությունը իմանալ, ինչի համար է դա կատարվել։ Եվ այդ դեպքում 100 տարի առաջ այս ժողովուրդը կիմանար, որ իր թշնամին ոչ թե թուրքն է, այլ թուրքը կատարածու է, հայերի թշնամին և միակ թշնամին հիշեք ամբողջ աշխարում, դա Անգլիան է, քանի որ նրանք են մեզ համազոր ըստ խելքի, ըստ կարողությունների, թուրքը, ռուսը և այլ ցեղեր, որոնք ցեղեր են, նրանք չեն կարող հայի համար լինել թշնամի, եթե չունենան Անգլիայի այս ռուսական բառնեկչած սիրում, դրանով ասեմ դաբրոն։ Բայց ինչի կհարցնեք նաև մի փոքրիկ հողակտոր, թողեցին մեզ հայերիս, այսքան ամբողջը վերցրեցին և թողեցին կնոջ գլխով բարակ վզով այս փոքրիկ հողակտորը, քարերի, կարելի ասել քարերի երկիրը։ Քանի որ պետք է մտներ Սովետական Միության կազմի մեջ, իսկ հայերը այս տոկոսային հարաբերությամբ ավելի շատ գիտնականներ և կարևոր մարդիկ են տալիս, քան այլ ազգեր, դրա համար 100-ից 300 ռուբլի սովետական ստացող այդ գիտնականները, ինչ գյուտեր կատարեցին, նաև ամբողջ Սովետական Միությունը պարբերաբար Անգլիան գողանում էր, որովհետև առանց վճարի նա ստանում էր հոյակապ գյուտեր, ինժիներական և տեխնիկական առաջընթացներ։ Դա էր պատճառը, որ մտավ Սովետական Միության կազմի մեջ, իսկ Սովետական Միությունում չկարողացան Հայաստանին չզարգացնել, դրա համար այդ զարգացած երկիրը պետք է, որից հետո ղեկավարեր մի անձնավորություն, Լևոն Տեր-Բեդրոսյանը, որը այդ 70 տարիների ձեռքբերածը ամբողջը կամայացներ։ Ահա այդ հարցի պատասխանը։ Եթե ուզում եք այլ հարցեր, իզեթե կան նաև այսպիսի հարցեր, բա մասոնները, բա սիոնիստները, բա մութ ուժերը, բա միլիարդատերերը և այլն, և այլն, հազար տեսակ կազմակերպություններ և այլն։ Դրա համար նախ պետք է հասկանալ, ով է կառուցել այս բուրգերը և ինչի համար են կառուցել։ Ասեմ միայն այստեղ մեկ գաղտնիք, քանի որ սա շատ թանկ հարց է, թողնում եմ։ Ամբողջ աշխարհում բոլոր բուրգերը, Հնադայրյան և դրանից հետո նույնպես, և չինական պարիսպը կառուցել են անգլիացիք, իսկ պատճառը ինչ է, դա ունի հեշտ պատասխան, որը չի ասվի, երբեք դա առևտրի թեմա է Անգլիայի հետ։ Նույնը եթե վերցնում եք, երկրագունդը ձգում է, թե չէ, նրանք են այս խեղաթիրությունը մտցրել, Նյուտոնի կարող եք դիտել մեր ֆիլմերից մեկում, ցանկացած բնագավառում ձեզ խաբում են։ Պատմությունն եք ուզում վերցնել, պատերազմները, երկուսն էլ անգլիական լրտեսներ են, պատրաստելուց հետո նրանք առաջի հերթին ոչնչացեցին եվրոպական երկրները, Եվրոպայի բնակչությունը, 70 միլիոն մարդ մահացավ պատերազմի ընթացքում,
մեծ մասը խեղաթյուրվեց, մոտ 200 միլիոն մարդ հաշմանդամներ էին և տարբեր տեսակ կոնտուզիա և այլն։ Ահա այդ ամենի լուծումը, իսկ պատերազմի ցախտանակած դուրս եկավ Անգլիան, իսկ Պուտինը նշում է իրեն ցախտանակը, երբ որ Սովետական Միության Եվրոպական մասը դարձել էր անապատ և 20 միլիոնից ավել մարդ էր մահացել միայն Սովետական Միությունում, թե ինչի հաղթանակն էր տոնում Պուտինը։ Անցնենք նաև այլ հարցերի, շատ արագ եմ ամեն ինչ ասում, ինչ ենք մենք ասում, որ 1200 գործարանները Լևոնը ավիրեց, քանդեց, սա պետական և ազգային դավաճանություն է, ես չեմ ասում ինչի մեղրին վաճառում էին, ինչի կոմանդոսին գործից հանեց Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ Շուշին գրավեց, ինչի չեր թողնում հայոց զորքը գանձակ մտնի, ինչեր Լևոն Տեր-Պետրոսյանը պարտված երկրին դարձնում հաղթող երկիր, փաստաթղթերը ստուգ եք, ինչ փաստաթղթերի տակ են լևոնականները ստորագրել այդ ժամանակ Արցախի հարցով։ Եվ եթե 1200 խոշոր ու միջին գործարաններից մոտավորապես ամեն մեկում աշխատեր 500 մարդ, իսկ ամենից փոքրում էր աշխատում 800 մարդ, ապա կունենայինք 600,000 աշխատող, ամեն մեկ ընտանիքի 5 անդամ պահելով իր հետ միասին, 3 միլիոն մարդ կլիներ կուշտ, 3 միլիոն հայ կունենար արժանապատվություն, 3 միլիոն ընտանիք վաղվա նկատմամբ կունենար համոզմունք, որ վաղնել է ունենալու այդ ամենը, տղամարդը կզգար իրեն տղամարդ, ոչ թե հայ տղամարդները տանից փախչեն առավոտը, քանի որ Լևոնը ստեղծել է այնպիսի իրավիճակ և նրանից հետո նրա երկու խամբաճիկները, որ Հայաստանում աշխատանք չկա, իբր ճանապարհներն են փակ, և որ Հայաստանի հանքերը և այսօր մենաշնորների շնորհիվ Հայաստան ներեմուծում ապրանքներ, այդ դեպքում նույն ճանապարհներն էր և Վրաստանով, և Պարսկաստանով, ամեն ինչ կատարվում է, իսկ Լևոնի ժամանակ այդ երկու ճանապարհներն էլ էին փակ, այստեղ պետք է հաշվի առնել, որ սա ամենամեծ հանցագործությունն է, որը կատարել է Լևոն Տեր-Պետրոսյանը, դրա համար նրան հասնում է գնդակահարություն, եթե դուք մտածում եք, որ նա հայ է, հայ է չեր կարող այսպիսի բան կատարել, նա լրտես է ազգությամբ թուրք, ինչի համար եմ ասում, եթե նա հայ լիներ, ապա նա այս 1200 գործարաններից ավելի մեծ օգուտ կստանար, քան հանքերից, և եթե նա քձիպ է և նրան միայն փողն էր հետաքրքիր, այստեղից նա մեծ շահույթներ կստանար, ոչ թե կլիներ մոտավորապես 40 միլիարդի տեր ամերիկական դոլարով հաշված, այլ կլիներ տրիլիոնատեր, և հարցրեք տնտեսագետների, դրա համար ինչ կատարել է Լևոն Տեր-Պետրոսյանը, խնդրեմ 10 հարց տամ Լևոն Տեր-Պետրոսյանին և ապացուցեմ, որ նա լրտես է և ազգադավ և Հայաստանի համար պետական և ազգային հանցագործ։ Արագածի լանջը հարց է տրված, որ այնտեղ մեքենաները շարժիչը անջատում են և կարողանում են բարձանալ լեռնի վեր։ Ինչի համար է դա կատարվում, քանի որ մեքենաները ունեն երկաթյա մաս, իսկ այդտեղ երկրագնդի մագնիսական դաշտի արտահոսք է կատարվում, ավելի ճիշտ ներհոսք, ինչով է դա բացատրվում, երկրագունդը ինչպես ձեզ ներկայացնում են, դա այդպիսին չէ, երկրագունդը նման է ընկույզի կեղևի, մեջը փուչ, տեզերական մարմինը կարող է ունենալ գնդաձև տեսք, եթե նա ներսից փուչ է և նույնպես գնդաձև փչություն ունի։ Եվ հենց դա է պատճառը, որ ըստ իրեն չափերից կախված, շարավղից կախված, տեզերական գնդաձև մարմինը կարող է ունենալ մանգրիսական դաշ, թե ոչ։ Դրա համար երկիրը ունի, դա է պատճառը։ Եվ այդտեղ միկրոճակի շնորհիվ ոչ միայն արագացում, այլ կան աշխարում մի քանի տեղեր նույնպես, որտեղ կատարվում է
նման երևույթներ։ Բացի մագնիսական դաշտը կա նաև այլ դաշտ, տետե դաշտերը, որի մասին գիտությունը չգիտի կամ գիտեն, անգլացի խեղաթյուրում են այլ ուղղությամբ։ Այդտեղ կարելի է տեղադրել ռոտար միայն, քանի որ այդ ճեղքից դուրս եկած էներգիան մագնիսական դաշտը արդեն իրենից ստատոր է ներկայացնում և ստանալ մեծ քանակությամբ էլեկտրաէներգիա։ Միայն պետք է հասկանալ ձևը և ինչ է իրենից դա ներկայացնում։ Խաղաղություն ավերսողները 16 թվականից հետո Սերժ Նարիմանովը հայտարարեց, որ կռվում ենք 80-ականների զենքով։ Երկրի ղեկավարը հայտարարում, որը 10 տարի համարյա 8 տարի ղեկավարում է երկիրը, երկրի համար ոչինչ չի արել, նա չի մեղադրել առաջի երկու նախագաներին և ոչ թե կրվել են 80-ականների զենքով, այլ 60%-ը եղել է 63-68 թվականների զենքեր, 10%-ը եղել է դրանից ավելի ցածր, իսկ միայն 40%-ն է եղել 68-ից մինչև 74 թվականի զենքեր, մի քանիսը 80 և 90-ականների 1-2 զենք, այլևս ոչինչ չի ունեցել Հայաստանը, այն էլ դա Սովետական Միությունից հետո մնացած զենքերն են։ Ինչ է սա նշանակում, որ երեք նախագաներն էլ ազգադավ են, երեք նախագաներն էլ լրտես են։ Եթե Ադրբեջանը 50 անգամ ավել զենք ունի և 5 անգամ մարդկային ռեսուրս, իսկ նրանք 3 միլիոն մարդ միայն ստիպել են, որպեսի մարդիկ արտագաղթեն և ոչ մի զենք չեն գնել, ապա դա խոսում է այն մասին, որ երեք նախագաներն էլ պետք է անմիջապես կանգնեն զինվորական և պետական դատարանի առաջ, ոչ թե սովորական դատավորներ պետք է նրանց քննեն, դա պետք է լինի ժողովրդի կոմից ընտրված 5 դատավորներ, արդար մարդիկ, որոնք պետք է կատարեն այդ ամենը և երեքին էլ միասին հասնում է մահապատիշ, ընտանյոք հանդերձ։ Եթե մարտի մեկի հարցը բարձրացվում է, Ռոբերտ Քոչարյանը Լուսնից չեր եկել, ապա պետք է բարձրացվի նախ Լևոն Տեր-Պետրոսյանի հարցը Ռոբերտ Քոչարյանի հետ միասին։ Կապակցված հարցերը առանձին չեն դիտարկում և պետք է Նիկոլ Փաշինյանը ստիպեր, որպեսզի այս հարցը դիտարկվեր միասին։ Եվ այստեղ սարսափելին որն է, կրկնվում եմ, 16 թվականին Արցախում այդ խայտառակությունից հետո 800 հեկտարը 104 զոհը, որ չկարողացան երկու շրջան վաճառել Ադրբեջանի միայն 800 հեկտարը, Լևոն Տեր-Պետրոսյան Սերժ Նարիմանով, Սերժ Նարիմանովը պատերազմից հետո անդադ գնում է Լևոն Տեր-Պետրոսյանի տուն շախմատ խաղալու, երկիրը կործանում էր, նրանք շախմատ էին խաղում։ Լևոն Տեր-Պետրոսյանը անմիջապես վազեց Արցախ Բաքոյի հետ հանդիպում, Բաքոյի հետ դուրս եկավ զրույցի առանձին, քանի որ կարող էին իրեն լսել որպես բոլորի տակ անկահայր, նույնը Սերժի կաբինետում Սերժն էր գնում նրա տուն, նույնն էլ այսօր Նիկոլի հետ է կատարվում այդ ամենը։ Նիկոլին ինչ է նա ասել, Նիկոլը ինչը պետք է հանձնի և ինչպես, ինչ հերթականությամբ, Նիկոլը ստում է, որ այն ինչ ասես Լևոն Տեր-Պետրոսյանը, այդ ամենի մասին ես գիտեի, կարծես 30 տարիների այդ բոլոր փաստաթղթերը Արցախի հարցով Նիկոլը այնպես ուսումնասիրել է կամ նրան թույլատրել են տեսի, որ Լևոնը ոչ մի նորություն չասեց Նիկոլ Փաշինյանին։ Սա պետք է հայ ազգը և հայ առողջ մարդիկ հաշվի առնեն, քանի որ այս հանդիպումը դա շատ վտանգավոր հանդիպում է, ամենից վտանգավոր հանդիպումը սա է, ավելի լավ կլիներ Նիկոլ Փաշինյանը կամ Պուտինի հետ, կամ Սերժի, կամ որևէ մեկի հետ հանդիպեր, քան այս տականքի հետ, սրա հետ հանդիպումը Արցախի համար շատ վտանգավոր է։ Եթե մարտի մեկը քննարկում ենք Ռոբերտ Քոչարյանին և հնարավոր է, որ սա Ռոբերտ Քոչարյանը չէ, սա է Ռոբերտ Քոչարյանը, բայց եթե խաղ է նույնիսկ Ռոբերտ Քոչարյանն էլ չի, բայց նրա վրա կատարվում է այդպիսի մեղադրանքներ, ապա մեղադրանքների շարանի կեսը պետք է Լևոն Տեր-Պետրոսյանի համար կատարվի, որ հետև նա է բոլորի տականքահայրը և Նիկոլը
Եթե նույնիսկ այդ ժամանակ երեխա էր, ապա նա պետք է վկայություն տա, թե իրականում ինչեր են կատարվել։ Գլխավոր վկաներից մեկը պետք է լինի Նիկոլ Փաշինյանը, քանի որ Լևոնի շտաբի պետն էր այդ ժամանակ։ Բայց ասենք առաջ, 2008 թվականի նախագահական ընտրություններում նախ ուսումնասիրենք սա։ Այստեղ միայն թեկնածուներն են 2008 թվականի ընտրությունների, Լևոն Տեր-Պետրոսյան, անկուսակցական, ՀՀՇ-ի գաղափարախոսներից մեկը դառնում է անկուսակցական, Մասսոնական Արևելյան խմբի անդամը, որտեղ կատարվում է Հայաստանի ոչնչացումը, անկուսակցական անտեղյակ մարդ է, որը Ռուսաստանի ԿԳԲ-ի լրտես է, միևնույն ժամանակ Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես։ Ինքն իրեն առաջարկել է և ժողովուրդը հավաքվել է նրա կողմը։ Այստեղ հարց, բացի Լևոն Տեր-Պետրոսյանը, սրանք բոլորը պատասխանատու են։ Այս հրեական հավաքը, որտեղ մեծ մասը այստեղ ծագումով հրեաներ են կամ կիսահրեաներ, բացի մի երկու հայից, և այստեղ հրեական ջհուդների դրոշն էր շողշողում, ավելի մեծ ու ավելի բարձր, քան հայկականը։ Այստեղ պետք էր հարց բարձրացվի, ինչ գործ ունեին հրեաները այս շարժման հետ, մարտի 1-ի հետ, կամ ինչու էր Լևոն Տեր-Պետրոսյանը իր շուրջը հավաքել նման մարդկանց։ Եվ այստեղ մեղավորը ոչ թե Լևոն Տեր-Պետրոսյանն է կամ Ռոբերտ Քոչարյանը, մեղավորը հայ ժողովրդի առողջ ուժերն են։ 88 թվականից մինչև 2008 թվականը 20 տարիներում Լևոն Տեր-Պետրոսյանը ոչնչացրեց հայկական բոլոր արժեքներն ու արժանիքները, մարդկանց դարձրեց ստրուկներ և անպատիվ մարդիկ, փոխեց մարդկանց ապրելակերպն ու բնավորությունը, ստիպեց, դարձրեց 40,000 աշխարհով մեկ տարածված հայ պոռնիկ կանայք, տղամարդիկ աշխատանք չունենալով, ընտանիքները թողնելով աշխարից աշխար էին ճանապարհորդում, մարդիկ իրենց տները կոպեկներով վաճառեցին և աշխարով մեկ գնացին իրենց կյանքը ապահովելու, քանի որ բնության օրենքների համաձայն կենդանական աշխարը նույնպես հեռանում է այն տեղերից, որտեղ հնարավոր չէ ապրել, ուտելիք հայթայթել։ Լևոն Տեր-Պետրոսյանը կատարում էր արեստական ցուրտ ու մութ տարիներ։ Լևոն Տեր-Պետրոսյանը խնայողությունները հայ ժողովրդի կոմունիստներից մնացած բոլորը վերացրեց, մեկ ԳԱԶ-24 ավտոմեքենայի արժեքը դարձավ մեկ տուփ սիգարետի արժեք։ Լևոն Տեր-Պետրոսյանը Արցախի հարցով Շուշին գրաված կոմանդոսին գործի ցանում է, փոխանակ պարգևատրվի նրան, ոտքը դեմ էր տվել, չէր թողնում մտնեն Գանձակ, Գանձակից թուրքերը արդեն փախել էին և այլ ազգադավ և ազգակործան քայլեր, պետական դավաճանություններ է կատարել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այժմ կանցնենք հիմնական նրա կատարած գործողություններին, որը դա արդեն նա չի կարող ստել։ Եվ այստեղ նա պետք է գոնե բարձրաձայն կամ իր այստեղի մանկլավիկներից մեկին ասեր, ժողովրդի վրա հարձակում է կատարվում, ինձ տանելու են, ժողովրդին տուն ուղարկեք։ Նա ցնծության մեջ էր, որ ժողովրդի կամքը կոտրվեց, այս մարտի մեկին նպատակը որն էր, եթե մենք Ռոբերտ Քոչարյանին ըստ ինձ պետք է տեղում ընտանյոք հանդերձ գնդակահարել, բայց ուշադիր լսեք այստեղ, Լևոն Տեր-Պետրոսյանի նպատակը որն է, անընդհատ միտինգներ, ցույցեր, հեղափոխություններ և այլն, ինչն է նպատակը, նպատակը միակ մեկն է Լևոն Տեր-Պետրոսյանի, հայթայթել, գտնել, միգուցե խեղաթյուրված, զոմբիացած այ ժողովրդի մեջ կան դեռ առողջ ուժեր, որպիսի նրանց կոտորի։ Այս մարտի մեկի հիմնական պատճառը դա էր, դա նա չէր, որ Սերժ Նարիմանովին կարող էին փայլուն ձևով նշանակել Հայաստանի երրորդ նախագահ և հարցը փակվեր, բայց այստեղ նա էր հարցը, որ Լևոնը ոչնչացնում էր նորից առողջ ուժերին, որոնք վեր էին բարձացել։ Ռոբերտ Քոչարյանը այդքան տակտիկա խելք չունի, որ այդ ամենը կատարի, նա կատարել է Լևոնի հրահանգը։
Եվ այստեղ Ռոբերտ Քոչարյանը գնացող էր, հիմնական պատասխանատուն, որը պետք է Իսրայելի հատուկ ծառայություններին պատասխան տա, թե ինչի չի Արցախը հանձնվում և Հայաստանը ինչի չի դարձել անապատ, դա Լևոն Տեր-Պետրոսյանն է, և նոր եկոր խամբաջիկը Սերժ Նարիմանով է, Ռոբերտը իր միսիան կատարած գնում էր, եթե ճիշտը խոսենք։ Ահա թե ինչն է պատճառը, պատճառը նա է միակ պատճառը, որպիսի գտնել Հայաստանում դեռ առողջ ուժեր, ովքեր կարող են Լևոնյան բանդայի դեմ պայքարել, նրանց այս մարտի մեկի ժամանակ ոչնչացնել, իսկ մի մասին, որոնք չեն ոչնչացել, գրի առնել, թող այսօր խոսեն հայ մարդիկ, քանիսին են տարել փչացրել, քանիսին են վախասրել, քանիսին են տներում ծեծել։ Ահա Լևոնիդ կառավարությունը Նիկոլը դրել Ռոբերտ Քոչարյանի հարցը լուծում, Ռոբերտ Քոչարյանի հետ անմիջապես պետք է սագար, և ամենագլխավորը Լևոն Տեր-Պետրոսյան, Քոչարյան, Սարգսյան, Քոչարյանն ու Սարգսյանը լուսնի չեկան, Լևոն Տեր-Պետրոսյանը այս հարցին, որը հիմա կասեմ, պատասխանել կտամ, թե ինչպես է պատասխանել այս հարցին։ Զարգացած ինդուստրիալ Հայաստանից, որտեղ կային բարձր կարգի ինտելիգենցիա, նա պետք է ուղարկեր Արցախ մարդիկ, քանի որ Ղարաբաղը 70 տարի գտնվում էր Ադրբեջանի լծի տակ և կարող էր այնտեղ լինեին ադրբեջանական լրտեսներ հայկական անուն ազգանունով և մակրազարդեր Արցախը։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանը հակառակը կատարեց, Արցախի առաջին նախագահին Բաքվի ԿԳԲ-ի լրտեսին գործից հանեց, բերեց Հայաստան վարչապետ, կարծես Հայաստանում վարչապետ կամ վարչապետի թեկնածու չկար, պետք է Ռոբերտ Քոչարյանը գար։ Արցախից վտարած Սերժ Նարիմանովին, որը Մոսկվայում Լևոն Տեր-Պետրոսյանի հրահանգները կատարեց նարկոբիզնեսների հետ, այդ ամեն հարցերը լուծեց, որ Հայաստանը դառնա տարանցիկ նարկոբիզնեսի երկիր, նշանակեց բարձր պետական պաշտոնների, և այստեղ հարցը Լևոն Տեր-Պետրոսյանն է, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Նարիմանովը նորից եմ կրկնում, նրանք լուսնի չեն իջել, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը այս հարցի պատասխանը տվել է, որպեսի չնեղանան, բերեցի, որ միասին կառավարեն, կարծես Քորսետոյի սելն էր, պետք է երկուսով նստեին կամ երեքով քշեին այդ սելը։ Ահա Լևոնի լեկտի պատասխանը։ Եվ եթե մենք Ռոբերտ Քոչարյանի հարց ենք բարձրացրել, ինչ եմ ասում, սա սխալ է, պետք է սկսել տականքահորից, եթե մենք տականքահորը թողնում ենք, այսպիսի ճտեր դեռ շատ կան, Վազգեն Մանուկյան կա, Զորի Բալայան կա, Մկնիկ կա, ամբողջ ազգային ժողովը, բոլոր այդ կեղծ հարուստները և այլն, իսկ եթե մենք, այսինքն Նիկոլը տականքահորն է փակում, բոլորը խելոք գալիս են իրենց բացատրությունը տալիս, թե որտեղից այդ միլիոնները, ինչպես դարձան պատգամավոր, ինչպես դարձան այսինչ մարդը կամ գեներալ, և բոլոր հարցերը փակվում է։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի հարցը, այստեղ նաև միգուցե մեկ նպատակ ունի, Լևոն Տեր-Պետրոսյանը որպես ամենից կեղտոտ և ամենից վախկոտ ու խիտրի մարդ վերացնում է վկաներին, Նիկոլի միջոցով վերացնում է վկաներին, որպիսի թելի ծայրը չհասնի իրեն, որ ինքն է բոլորի տականքահայրը։ Ահա այն ամենը, ինչը կատարվում է Լևոնի շնորհիվ։ Իսկ եթե կան այսպիսի տականքներ ազգադավ, քանի որ Ռոբերտ Քոչարյանը մարտի մեկի գործով և ընդհանրապես իր 10 տարիների համար հանդիսանում է Հայաստանի և Արցախի պետական ազգային հանցագործ, որը կատարել է թալան ամբողջությամբ, որը կատարել է բազմաթիվ սպանություններ, վախի ազդեցության տակ պահել մարդկանց, ոտնահարել սահմանադրությունն ու Հայաստանի օրենքները, ամեն ինչ հարմարացել ըստ իրե միապետության։ Դրա համար նրան թևու թիկուն կանգնող այսպիսիներին պետք է մինիմում ծմահ բանտարկել, ուզում են նա պաշտպան լինի, ով ուզում է լինի, ուզում է այս ոչխարակազմը լինի, սրանց բոլորին պետք է բանտարկել և մինիմում ծմահ, եթե ոչ գնդակահարություն։ Այստեղ գրել եմ նաև այս բառը, այս բառի պատասխանը
Միակն է, պետք է հայկական բառարանի ցանել այս բառը, որը վայել չէ հայ ժողովրդին և Հայաստանի և հայ ժողովրդի բազմադարյան արժեքներին և Եվրոպային ասել, դուք մեզնից ծողելու բան ունեք, ձեր մի քանի միլիոնը վերցրեք և ռադ եղեք Հայաստանից, մեր մոտ այսպիսի բան չի լինելու, նույնիսկ Սովետական Միության այդ դաժան հասարակարգում բոլոր հանրապետություններում կային ստափարան, Հայաստանում չկար այդ վիտրիզից էլ ռուսերեն բառով ասած, քանի որ չկային պիանիցներ Հայաստանում, իսկ հիմա դրել են Հայաստանում մարդկանց փող են տալիս, որ դառնան համասեռամոլ և միևնույն ժամանակ, որպեսզի նրանց շահերը պաշտպանվի, սկսեն ժողովրդի մեջ թույլ կամքի ուժ ունեցող մարդկանց փողի միջոցով, ինչպես աղանները նաև խեղաթյուրեն ազգը։ Այստեղ ինչու է նաև Հովիկ Մկնիկը, Հովիկ Մկնիկը նույնպես պետական հանցագործ է, նա ազգային հանցագործ չէ հայ ազգի համար, քանի որ ազգությամբ ինքը հայ չէ, ստուգեք նրա փաստաթղթերը լավ ծեծեք, կասի ազգությամբ ով է ինքը։ Այստեղ հարցը որն է, ռուսները և թուրքերը, երբ որ ունեին ինքնաթիռի համար վեճ և սառել էր նրանց հարաբերությունը, Հայաստանում այդ թվականներին 15 թվականին ժողովրդը չէր կարողանում իր բերքը հավաքի, քանի որ Ռուսաստանը չէր գնում կամ Ռուսաստան չէին կարողանում նորմալ ուղարկել։ Հովիկ Մկնիկը ինչ է կատարում, գնում է Մեդվեդևին խնդրում, որը կա, կարող եք Մեդվեդևի միջոցով ստուգել, խնդրում ոտերն է համբուրում, որ թուրքական լոլիկը 27,000 տոննա Հայաստանով թույլ տանցնի Ռուսաստան և Ռուսաստանը գնի թուրքական լոլիկը։ Դրա համար ասում եմ, նա ոչ թե ազգային, քանի որ հայ չէ, նա պետական հանցագործ է, պետք է տեղում ընտանյոք հանդերձ մինչև վերջին նորածինը գնդակահարել նման տականքին։ Անցնենք առաջ, կոալիցիա։ 8 թվականին այս երկուսը կոալիցիա են կազմում Սերժ Նարիմանովի հետ, 18 թվականին կոալիցիա են կազմում Նիկոլ Փաշինյանի հետ։ Եթե մի մարդ, մի կուսակցություն մեկից ավել երեսը փոխում է, ապա ժողովուրդը պետք է թքի դրանց վրա, այլևս դրանց հետ գործ չունենա։ Իսկ եթե Նիկոլինը դա հեղափոխություն էր, Նիկոլը պետք է թքած ունենար սրանց վրա, քանի որ դրանք կաշին նորից փոխում են։ Հարցը նաև կրկնվում է 15 և 37-ական թվականները։ Դաշնակները դրանք կուսակցություն չեն, դաշնակները դրանք կազմակերպություն են, ջհուդական կազմակերպություն, Անգլիայի կողմից ֆինանսավորվելով և նրանց կողմից դաբրոն ստանալով, ինչի համար, որպեսի ներսից քանդեն Հայաստանը, ցանկացած պատերազմ, ցանկացած երկիր դա դրսից չեն ավիրում, քանի որ դրսից մեծ ուժեր են հարկավոր և մեծ ծախսերի հետ է կախված, նախ ավիրում են ներսից, դրա համար դաշնակները իրենց 1890 թվականից սկսած մինչ օրս, համարյա 130 տարվա ընթացում, բացի հայակործան ազգադավ քայլ ոչինչ, ոչ մի լավ քայլ չեն կատարել։ Նույնիսկ եթե դիտարկեք 15-22 թվականները, ապա բոլոր հայկական հողատարածքները նրանց կեղտոտ խաղի շնորհիվ ենք մենք տանուլ տվել, ոչ թուրքն է գրավել, ոչ ռուսն է ստիպել, միայն դաշնակների կեղտոտ խաղի շնորհիվ։ Հանրապետական կուսակցությունը նույնպես դաշնակցական կուսակցության նման դրսից կառավարվող մի ճյուղ է, որոնք երկուսն էլ նույն ճյուղի վրա են նստած, որը կատարում է ազգակործան և հայկական պետականությունը ոչնչացնող քայլեր։ Դրա համար Սերժ Նարիմանովը վստահությամբ կատարելով իր տերերի հրանգը, Հայաստանը այնպես էր քանդում, առանց ուշադրություն դարձնելու, թե ժողովուրդը ինչ կմտածի, հայերը ինչ կասեն, ինչպես իրեն կհայոյեն կանիցեն, նա անխտիր առանց, կարելի ասել պաուզայի, երաշտական լեզվով ասած, անընդհատ ոչնչացնում էր հայկական պետականությունը հայ ազգին։ Ելքը նույնպես, բայց Անգլիայի կողմից ֆինանսավորվող
կուսակցություն է և նա նույնպես երբեք չի կարող նպաստել Հայաստանի ծախմանը կամ հայանպաստ որևէ քայլ կարողանա կատարել։ Այժմ ասնենք այն հարցին, որը մեզ տվել է, եթե դուք լինեիք վարչապետ, ոչ թե Նիկոլ Փաշինյանը, ինչ կկատարեիք։ Նախ ով է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հայ է, հայ չէ, դա կարևոր չէ։ Նիկոլ Փաշինյանը Լևոնի, Սերժի կամ որևէ մեկի մանկլավիկն է, դա նույնպես կարևոր չէ։ Այստեղ կարևորը մի հարց է։ Եթե ես լինեի ընտրված վարչապետ, ինչ կանեի, Նիկոլի վրայով ենք ասում, եթե Նիկոլ Փաշինյանը սա կեղծ խաղ էր և նա որևէ մեկի մանկլավիկն էր և Նիկոլ Փաշինյանը արդար մարդ է, եթե Նիկոլ Փաշինյանը արդար մարդ է և այս հեղափոխությունը իրոք հեղափոխություն է, ապա Նիկոլ Փաշինյանը մեկ գիշերվա մեջ ազգային ժողովի բոլոր պատգամավորներին, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև վերջի սրիկան, բոլոր կեղծ հարուստներին պետք է լսներ բերդերը մոտ 300 ընտանիք, ընտանյոք հանդերձ, և երկու օրում Հայաստանի համար հետ բերեր մինիմում 50 միլիարդ ամերիկյան դոլար, գներ 6-7 միլիարդի նորագույն զենքեր Չինաստան, Ճապոնիա, Հարավային Կորեայից, Գերմանիայից նույնպես, Շվեդիայից, որոնք կվաճարեին Ռուսաստանի ստորքայլի պատճառով Ադրբեջանին այդ զենքերը վաճարելով, և երկիրը կփրկեր և կործանումից, և կառուցեր նոր գործարաններ, ֆաբրիկաներ և ժողովուրդը կապրեր և Նիկոլը կհանդիսանար հայ ժողովրդի փրկիչ։ Եթե Նիկոլ Փաշինյանը լրտեսների, Լևոնի կամ Սերժի կամ որևէ մեկի դրսի ուժի մանկլավիկ է, ինչ պետք է կատարի Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը այդ դեպքում, քանի որ եթե սա ծրագրված քայլեր, ապա մեկ օրում չի ծրագրվել, ամենակիչը 1-2 տարի, քանի որ Նիկոլ Փաշինյանն էլ ռուսերեն ու անգլերեն արագընթաց դասերի գնում էր, 2 տարի սովորում էր դա, այսինքն 2 տարի առաջ են պատրաստել նրան, ապա Նիկոլ Փաշինյանը պետք է այդ ընթացքում ընտրեր լավագույն տղաների, իր մանկության ընկերների մեջից, իր ծանոթների միջից, այն տղաներին և պատրաստեր նրանց։ Եվ մեկ գիշերվա մեջ հանկարծակի նա պետք է բոլոր կարևոր պաշտոնյաներին փոխարիներ իր ընտրյալ մարդկանցով, 600 մարդը լրիվ բավական է, զինվորներից և ԱԱՑ-ի և ոստիկաններից լավագույն հայ տղաներին ընտրելով, բոլորին այդ նույն 300 ընտանիքներին Լևոնից բռնած լսներ բերդերը, հեռուստատեսությամբ ելույթ ունենար, որ ինձ նշանակել էին, բայց ես քանի որ սիրում եմ իմ հայրենիքը և ես հայ եմ, ապա փրկում եմ Հայաստանը այս լկտիներից, սրանք կազմակերպել էին, որպեսզի ես կործանեմ։ Նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյանը ազգությամբ հայել չէ, նա այդ քայլին գնալով նա կպրկի իրեն, պրկելով Հայաստանը, քանի որ Նիկոլ Փաշինյանի ժամանակը ավելի քիչ է, քան 3 նախագաներին։ 3 նախագաները այդ լեկտի տականքները ունեցել են միջինը 10 տարի բոլորը, բայց Նիկոլ Փաշինյանը գումար չունի, ինչպես նրանք ունեն, մինչև 7 միլիարդ ամենակիչը Սերժ Նարիմանովն ունի, չունի այն կապերը, որոնք նրանք ունեն, չունի այն հնարավորությունը, որ նրանք ունեն, և Նիկոլ Փաշինյանին տրված է ամիսներ, ոչ թե 5 տարի կամ 10 տարի, դրա համար Նիկոլ Փաշինյանը, եթե հայել չլինի, լրտեսների ծառան լինի, իր և իր ընտանիքի, նույնպես Հայաստանը փրկելու համար, նա պետք է դրանց բոլորին ձերբակալի լսնի բերդերը, գլխավոր հանցագործներին գնդակահարի տեղում, քանի որ եթե նրանք մնան, հնարավոր է Նիկոլին ոչնչացնեն։ Իսկ եթե Նիկոլը պետք է կատարի նրանց հրահանգները, ապա Նիկոլը կունենա դաժան վախճան, քանի որ թողնելով այդ աղպակույտը, նա մի օր կսայթակի, թեկուզ Ռոբերտին, Սերժին, բռնի Լևոնը, քանի կա և Լևոնի կեղծ հարուստները, ապա մի օր Նիկոլը կսայթակի կընկնի այդ աղպակույտի վրա և այլևս չի բարձրանա։ Դրա համար
Սերժ Նարիմանովի նորից եմ կրկնում արտահայտած երեք արտահայտությունները, երեք բան ես չեմ կարող անել։ Եվ օգոստոսի 17-ի հանրահավաքը Նիկոլը ինքը պետք է հայտարարի, որ չի ցանկանում այդ հանրահավաքը։ Ինչի համար։ Սերժ Նարիմանովը 16 թվականից մինչև 18 ապրիլից մինչև 18 թվականի ապրիլը Պուտինին, Լևոն Տեր-Պետրոսյանին, Եվրամիությանը, Մինսկի խմբին, Ամերիկային, Ալիևին, բոլորին մատերի ծերի վրա պարացրեց, մինչև ինքը սուսուփուս հեռացավ։ Առաջին նրա ինչը չէր կարող ինքը անել, ինքը հող չտվեց։ Այդ էլ ստիպված այդ 800 հեկտարը տվեց, որից հետո բազմաթիվ գործողությունների գլուխ գործոցը և հեղինակը 16 թվականի ապրիլից հետո միայն Նարիմանովն է, ես չեմ ուզում շեշտել ինչ գործողություններ Հայաստանում տեղի ունեցան, ինձ թվում է կհասկանան խելացի մարդիկ, ինչի մասին է նաև խոսքը, և Սերժ Նարիմանովը ժամանակ շահեց։ Երկրորդը, քանի որ Սերժ Նարիմանովը հանդիսանում է ազգությամբ ջհուդ, Բաքվի ԿԳԲ-ի լրտես, միևնույն ժամանակ Մոսկվայի ԿԳԲ-ի լրտես և Լևոնի խամբաճիկ, ապա Սերժ Նարիմանովը չի կարող նաև կատարել իր հետ գող ավազակներին բերդերը նետի կամ իր հետ գործարքի մտած, թե հայան կործան, թե պետականակործան քայլեր կամ ստորագրություններ տվածներին, դրա համար նա նաև հրաժարվեց դրանից։ Եվ երրորդը, Սերժ Նարիմանովը չէր կարող նրանց ստիպել փողերը հետ տալ, և ինքն էլ այդ փողերը երբեք հետ չէր տա, նույնիսկ այդ 7 միլիարդ պարկը, այդ բոլորը կանի Նիկոլ Փաշինյանը։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը օգոստոսի 17-ի հանրահավաքով բացում է հայ ժողովրդի աչքերը ի վնաս իրեն, իսկ Նիկոլ Փաշինյանը այստեղ ունի ցանկացած պարագայում ինքը ով է, հայ է, հայ չէ, լրտես է, լրտես չէ, մաքուր մարդ է, ազնիվ մարդ է, թե սրանց խամբաճիկն է, միակ նրա ճանապարհը Լևոնից բռնած բոլորին բերդերը նետել և գլխավորներին հարցաքննելուց հետո գնդակահարելն է։ Աշխարհը և Եվրոպան, թե Ամերիկան, թե Ռուսաստանը մեզնից պահանջելու ոչինչ չունի, դա մեր ներքին կարգն է մեր երկրի, ինչպես Դուտերտեն է կատարում, ինչպես Ռումինիայում կատարեցին Սադամի, Կադաֆի և ինչպես կատարվում է Չինաստանում, դա մեր գործն է։ Եվ վերացնելով այդ ամենը, Նիկոլը կփրկի իրեն էլ իր անունն էլ։ Հակառակ դեպքում Նիկոլի ճակատագրին նույնիսկ կարելի ասել ոչ ոք երանի չի տա, ինչ ճակատագիր կունենա Նիկոլը։ Այսքան այս բոլոր հարցերի վերաբերյալ, և եթե Նիկոլը մեկ շաբաթ դեռ ժամանակ ունի, խելացի մարդ լինի, նա օգոստոսի 17-ին հանրահավաք երբեք չի կատարի, այդպիսով կպատրի իր դիմակը ավելի շատ։